գենոֆոնդ, որով մենք մյուսներից տարբերվում ենք մեր տեսակով, հառնվածքով, մտավոր և ֆիզիկական կարողություններով։ Գենոֆոնդի հանգամանքը կարևոր է հատկապես, երբ ապրում ես օտարափերում և կա վտանգ, որ երբևէ կարող են սերունդները ձուլվել այլ տեսակի մեջ։ Ելակետ լրատվականը սկսել է նոր նախագիծ գենոֆոնդով հայերը խորագրով, որը աշխարհի տարբեր անկյուններում կվարի բալետի արտիստ, Հայաստանի թատերական գործիչների միության անդամ, ՀԽՍՀ վաստակավոր արտիստ Ռաշիդ Կարապետյանի գենը կրող վերջինիս դուստրը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Պարուհի Աննա Կարապետյանը։ Վերջինս իրականացրել է բազմաթիվ բեմադրություններ ու բալետմասերական աշխատանքներ թատրոններում։ Բազում անգամներ հրավիրվել է սփյուռքահայ համայնքի կողմից Փարիզ, Լիոն, Սան Ֆրանցիսկո, Թեհրան, իր պարային բեմադրությունները կատարելու և մասնագիտական հմտությունները փոխանցելու սփյուռքահայ պարողներին։ Այժմ դու զրուցակից, պատմիր քո ծագման մասին, լույս սփռելով քո գերդաստանի անցած լուսավոր ճանապարհի վրա։ Գենոֆոնդով հայերը, Ելակետ TV-ի եթերում։